Պաշտպանության բանակի 2019 թվականի պատրաստության պլանի համաձայն մարտի 19-ից 21-ը կենտրոնական ենթակայության զորամասերից մեկի բազայի վրա անց են կացվել նռնականետային դասակի հրամանատարների հավաքներ, որոնք միտված են խորացնելու մասնակից անձնակազմի գիտելիքները, բարձրացնելու տեղերում աշխատանքների կազմակերպման և անցկացման նրանց վարպետությունը, կատարելագործելու նշված օղակի զինծառայողների մասնագիտական ունակությունները։ Հավաքների ընթացքում տեսականին զուգահեռ մեծ տեղ էր հատկացված գործնական պարապմունքներին։ Քանի որ պատերազմական պայմաններում գտնվող մեր երկրի անվտանգության ապահովման գործընթացում կարևորվում է նաև իրենց գործին հստակորեն տիրապետող նռնականետորդների դերը։ Նռնականետային դասակի հրամանատարների հավաքների ասպարեզ ուսումնական կենտրոնում անցկացված հրաձգության փուլին հետևել է նաև Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-մայոր Կարեն Աբրահամյանը։ Պաշտպանության բանակի հրամանատարի առաջին տեղակալ գնդապետ Սամվել Պողոսյանի ուղեկցությամբ շրջելով ծավալված ուսումնական կետերով պաշտպանական գերատեսչության ղեկավարը ծանոթացել է ոլորտի արդյունավետության բարձրացման ուղղությամբ վերջին շրջանում իրականացված աշխատանքներին և դրանք կատարելագործելու, ինչպես նաև անձնակազմին դաշտային բաժվածությունը բարձրացնելու նպատակով իր խորհուրդներն ու հանձնարարությունները տվել։ Տեսականն ու գործնականը համադրելու համար նախքան հրաձգության մեկնարկը ղեկավար կազմը մեկ անգամ ևս ներկայացրել է համապատասխան զինատեսակներից արդյունավետ կրակվարելու ձևերն ու միջոցները, հրաձգության եղանակը, կրակի վարման արագությունը, թիրախների հեռավորությունը, հիշեցնելով անվտանգության կանոններն ու այլ անհրաժեշտ մանրամասներ։ Պաշտպանության բանակում անցկացվել են նռնականետային դասակի հրամանատարների հետ մասնագիտական հավաքներ։ Այսօր մասնագիտական հավաքների եզրափակիչ փուլում են գտնվում, վերջին օրն է, ու ստուգողական հրաձգություններով ստուգում ենք մեր մատուցած նյութի իրենց կողմից յուրացման աստիճանը։ Կարող եմ ասեմ, որ ստուգումները ցույց տվեցին, որ յուրացման աստիճանը բարձր է, ամբողջովին մատուցված նյութը յուրացվել է դասակի հրամանատարների կողմից։ Պատրաստ են ինչպես ինքնուրույն, այնպես էլ դասակի կազմով կատարել յուրաքանչյուր մարտական խնդիր։ Հավելենք, որ հավաքների ավարտից հետո դասակի հրամանատարներին հնարավորություն կընձեռվի տեղերում իրականացնել համապատասխան պարապմունքներ, ստացած գիտելիքները փորձելու և նորամուծությունները ենթակա անձնակազմին փոխանցելու համար։